Տելևիզոր մի հատ վեկալանք, մի զատ ըլա չունի, լալ ու քյուրդ նստած։ Էդ տելևիզորն ա, տանի տելևիզորն ա։ Վեկալանք դե երկու տակ վեճ, կու տակ վեճ, էս երեխանց խնդիրին հետ եկավ, թուփ լավ, թուփ լավ, թուփ լավ, իրեքս էլ դահակի տակ ընկանք։ Մեկս մեկի երաշխավորել ենք, ուրիշ օք մեր չի երաշխավորել, մենք մեր ընտանիքով։ Ոնց կարում եմ մի քարտ անեմ, ոնց կարում եմ մի տեղ քարտով աշխատեմ։ Հոպ, դահակն սարսնում ա, հոպ, դահակն, չի կարելի, հինգ երեխա ունեմ ես, մեկ էլ ասում ա, «Կյարս ենք տունդ բռնագրավենք»։ Այ ախպեր, ես տուն չեմ գրավ դրել, թուղթ պի որ ես իմ տունը գրավ եմ դրել, թուղթ պի տենց, ասում ա, դե ուրիշ երկ չկա, ձեզ քարտ չունենք, որ ձեր աշխատանքից պահենք։ Ար ձեռը քի մենք սրան համար աշխատեմ, վեր կարան վեճ դահակն գոնե, պայ գոնե, մեր հացն էլ առնենք։ Մենք շատ ենք դժվար ապրում, շատ ահավոր ու կեղը մեր թաղը ուզ մս քինա հարցրու։ 58 թվի բուժարան ա եղել։ Սեփականաշնորհել ենք էլի, այն ժամանակ շուտ կոմունիստների վախտը։ Սնարյադը այս տիով ընկել ա ստեղ, էս Գրիշեն լեչի։ Այ այդ տնօրենն ա, օգնել էս շիֆեր միֆերի հին ու նոր։ Այդ մարդը հիմի չկա, մահացել ա։ Մանչյան Գրիշա, շատ ընտիր մարդ, շատ մեծատարերով մարդ։ Այդ մարդն ա իրան կոլեկտիվին ասել, «Քյացեք, в общем, գոնե Գրիշը սարքեցեք վերերուն չկա թի, էլի»։ Էս էլ վրոձի մտամ կտրել ենք, որ սպալն սարքենք, աղջիկ երեխես միջին քնի, դե ուժս չի պատեմ տյուրն առնեմ, փլվում արդեն, всё, փոր ա տվել, հնար չունեմ։ Էս տունը սենց էլ լել ա, երեխես երկու հետի պատվալն անգել, հորը լցնում եմ, հողա, քարա, փետա, այնքան կիլո խեզ ավազն էլ պիրել եմ, ուրիշի հետի քյացել մեր կորի աշխատել, որ էդ ավազը պիրել ա։ Որ երկու մեշ հոգի կարամ ցեմենտ առնեն, էս գլուխը բիտոն ամ սրա պես բոնե բիտոն։ Որ վրովը վախելով ենք վրովը քեմ։ Նայ, տնում ես, արդեն սապան ա։ Всё, վտանգ ա սա իրանով։ Դիմել եմ, դիմել եմ, ասել եմ, անպատասխան, օդում։ Կընդառաջենք ու всё, այդքան։ Դուխովկես էս ա, կարևոր տան, էս ա մեր հացը։ Շուշեն կոտրած, ուրիշն ա տվել։ Այս սենց կարդոնը տնեմ ենք վրեն, ստեղ մի քար տնեմ, որ օդը միջի մնա հաց թխի։ Գոնե մի հատ խոզի մերունով օգնեցեք, ծնի հետ երկու կյոճին ծախեմ, մի հետ մի կյոճի ծախեմ, մի ալին առնեմ, մի հետ մի կյոճի ծախեմ, մի երեխի հետ մի կոշիկ առնեմ։ Մեկ էլ գումար դուս գրեցեք, պասպորտով քնամ ստանամ, պարտադիր չի քարտոլի վր դահակը սառեցնի։ Նախ ինձ քարտ էլ չունեմ, ինձ հետ բանկը գործած չի անում։ Մտիկ արա, հլա մեր դոշակի վիճակին, էստի շունն էլ չի քնիլ։ Գոնե երկու վեճ խարտան։ Կյառը բուրդը խոզեմ, յորղան կարեմ, էս իմ երեխից ճոճն ա, էս իմ ով ա տվել։ Ըհը։ Էդ ա մեր սեղանը, մեր աթոռը։ Նպաստառուն տանեք ենք, ասում ա, բիլեթը վեկալ քինա փետպի, բայց դե թափուկ էլ չկա։ Որ քինաս մի էսքան ճյուղ էլ կտրես, կյան վրեդ կաղնեն։ Ուրիշի կտրածն էլ վրեդ կտնեն։ Աղջիկ երեխես վիրահատեցին երկու անգամ Մալայան եմ, խնդրեմ։ Ամիսն երեք անգամ տանում եմ, 16,000 մանեթ երեք անգամ, էն երեխի 50,000-ները, որ հինգերորդ ստանում եմ, սաղ տաքսու շոֆերն եմ, մենք դրա գույնը չգիտենք ինչ գույն է այդ փողը։ Էս երեխան սենց աչք ուժա, չէ՞, հիմա կարող է երկու րոպե հետո ուշագնացել։ Հենա դեղ ա խմում, թող ցույց տա։ Իրան էպիկրիզնին պիտի եմ ցույց տամ։ Նես չի որ մի բան ավելացնում եմ կամ պակասացնում եմ։ Ունեմ, չունեմ, 10 հատ հավ ունեմ։ Էդ է սինդրուկ ենք խաղել, սինդրուկ գիտես ինչ ա։ Ես ու մամայ սինդրուկ ենք խաղել, ճուտեր ենք առել, պահել, մեծացել, 10 հատ հավ ունենք, իրենք որ չցկիցու էլ չեն ասում։ Էդ ա մեր ունեցվածքը, որպես ունեցվածք մեր ապրուստն էդ ա, ոնց անասուն ունեմ, ոնց խոզ ունեմ, ոնց տրակտոր ունեմ, ոնց Սկզբից գնում ա, բան, մեր մոտ կա մա տենց մարդ, որ խոսքը մեծ հեկտարներով թույթուն ա մշակում, իրա մոտ աշխատում ա, առավոտից ժամը 6-ից կես գնում ա, մինչև ժամը 7-ը, անձրևի տակ, ցրտին, շաղին, ցեխի մեջ, օրը 2500 դրամ, ըսկի, բան, այնքան մրսել ա, դա համար ուզում եմ ինչ-որ բանով ուզում եմ ինքնի այդ հասակի մի բանով օգնի։ Ես էլ չեմ կարող երեխեքին թողեմ, գնամ, չէ, մեջ աչիկով կգնա։ Երեխու ծննդով է այդ հեծանիվ պիրել են իրան դասընկերնին նվեր տվել։ Իրան դասընկերնին ասել ինչ եք ուզում, ասա հեծանիվ։ Քյացել են փող են հավաքել, առել։ Որպես թազա գույք, էս ա մեր տանը, որպես թազա գույք։ Նիկոլը մի բանով ինձ աջակցում չի, աջակցում չի։ Մի հատ վերևից վերի խավից մի մարդ չի ուղարկում, ասում, այ մարդ, հլա քյանք տնանք էլի։ Էս մարդ տելեզոր խոսցավ էսքան։ Հլա մի քյանք տնանք։ Իրականում փռնում ա իրան ասածն իրան արածների, ասածների հետ թե չէ էլի։ Միս էլ ինքնասիրություն եմ, ինձ էլ չի ոնց հաճել ա, որ էսքան բան ասում եմ։ Ինձ էլ չի հաճելի։ Հա, ծառայել եմ, լավ եմ, այլ իմ հայրենիքի համար եմ ծառայել։ Պետք է լի մերքի քնամ, հինգ երեխա ունեմ, եւ պետք է լի էլի քնամ, հարց չկա։ Բայց ով իմ երեխին պահել։ Բայց դե մի քիչ էլ պետք է մի քիչ մարդուն խիղճ ունենա, էլի, ասի թե արա եղած ինչ արա, մի կով իլած ինչ, էն ձևի մարդու են տալի, որ վիլիսը տրանը, տրակտորը տրանը, կովերը կապած, խոզերը կյոմը լիքը, մեր հերնումերը թոշակառու, ինքը պետական, այդ ձևի մարդկանց են տալի։ Էդ էլ ճիշտ բան չի։ Իմ հայրենիքը վրա խլչեմ։ Ուզում եմ մեռնեմ էլ իմ ընտանիքի հետ հանդերձ։ Ուզում եմ մեռնեմ էլ իմ ընտանիքի հետ հանդերձ, դի ես հողը, ես դիան չեմ։ Վեր յուզում ես քինա, ամենափիսը ուրիշ երկիրն ա։ Ստի լավ ա, գոնե գլուխս բալիշին եմ տնում։ Հանգիստ խճով էլի։